Փառք Հիսուսին, հալելույա, հալելույա, այսօր ուզում եմ մի հատ մեր նպատակները թարմացնենք, մի հատ մեր տեսողությունը լավացնենք, մի հատ այսօր մեր ձեռքերը զորացնենք նորից Աստծո գործի մեջ, ինչպես ժողովուրդն ասում մեր թևքերը, չէ, կշտենք, ծալենք, մի խոսքով ու իմանանք մեր անելիքը, իմանանք մեր ընթացքը, ես սոր անվանել եմ այս խոսքը մեր անելիքը կամ մեր տեսիլքը, այն ինչ-որ մեզ է վերաբերվում, երբ որ ես ասում եմ մեր, հասկանում եք, ես տեսնում եմ և ինձ ստեղ և տեսնում եմ ամեն մեկիդ, ու իրականում իմ խնդրանքն ու աղոթքն է, երբ որ դուք ասես մեր, ու տեսնես քեզ և տեսնես բոլորին, հա, որովհետև չկա մեկը ստեղ, որ ասի իմ ու մենակ մնա ինքը, մեր անելիքը, մեր տեսիլքը, մեր գործը, ինչ որ մենք պետք անենք ու ուզում եմ նորից հիշացնեմ, ինչպես որ այս տարին հռչակվել է մեր բոլոր կյանքի խոսք եկեղեցիների համար, մեր միաբանության մեջ զարթոնքի տարի, արթնության տարի, ամեն ու առաջի շեշտադրումը եկեղեցուն է դա վերաբերվում, առաջի շեշտադրումը ինձ ու քեզ է վերաբերվում, ուղղակի ես ուզում եմ մի հատ հիշացնենք մեր տեսողությունը, մեր թարմություն բերենք, հա, ու ժամանակ առ ժամանակ մենք անելու ենք, և հիշեցնելու ենք, և գործ ենք անելու, և վկայելու ենք ուր հասանք, այս կետի մեջ, այս գործի մեջ, ինչ ընթացքի մեջ ենք, բայց կուզեմ, որ թանկագինս դու չլինես տեղ ուղղակի լսող, դու չլինես տեղ ուղղակի գնահատականները դնող, հա, այն ինչպես աշխարհում կամ ընդհանրապես ընդունված է, չլինես այն էքսպերտը, այլ լինես այն մարդը, ով որ մասնակից ես այդ գործի մեջ, այսպես թե այնպես բոլորս են կանչված այդ գործի մեջ, Աստծո գործի մեջ, բոլորս, բոլոր եկեղեցիները կանչված են, բոլոր քույրերը, եղբայրները, ոչ ավել, ոչ պակաս, բոլորս ունենք մեր մասն ու բաժինը տեսիլքի մեջ, դրա համար ուզում եմ դու անպայման քեզ նայես, ամեն, չնայես հովին, չնայես դե ծառայողական թիմին, որովհետև մենակ սա ծառայողական թիմի առաջադրանքն է կամ իրանց գործն է, թող իրանք անեն, ես էլ ձեռի հետ մի բան կանեմ, ոչ, սա հենց քեզ է վերաբերվում, ասա հենց ինձ է վերաբերվում, և գիտեք հովիվ Արտուրը հռչակել էր զարթոնքի տարի, և սրա մասին մենք ինքը երկար վկայել էր մի քանի տարի առաջ, որ նման Աստված խոսք է տվել և մենք այո մտնում ենք արթնության շարժի մեջ, կասես բա ինչքան ժամանակ է, գիտես ես չգիտեմ ինչքան ժամանակ է, մինչև Հիսուսի գալը, բայց որ առաջին նպատակն է մեր զարթնել, արթնանալ քնից, արթնանալ ու արթնություն վերապրել ու արթնացնել քնածներին, սա մշտական գործ է լինելու, ամեն, սա նորություն չի, սա երբևէ ինչ-որ մի նոր հայտնություն չի, բայց սա մի նոր ընթացք է, ամեն, սա մի նոր թափ է, մի նոր ընթացք է, որ բոլորս պետք է ընդունենք և բոլորս պետք է անենք, և ուզում եմ ուղղակի անցնեմ ու հիշեցնելով ու հետո կկանգնենք Աստծո խոսքի վրա, որ ինչ նպատակ ենք մենք հետապնդելու, ինչ կետերի կամ ինչ ծրագրերի վրա ենք շեշտադրումներ անելու, ես մի փոքր աղոթքի ծառայությանը ուրբաթ օրը եթե կայր, ես մի փոքր անդրադարձա ու կխնդրեմ այսօր էլ լսես, և կետերն են, կետերից մեկը, վառել մարած սրտերը, այո, կան բոլորս կարող ենք վկայել, որ գիտես երբեմն մեր կյանքերում լինում է բոցավառում, չէ, մենք բոցավառվում ենք, մենք, ես չեմ ուզում ասեմ ոգևորվում ենք, բայց հոգևորվում ենք, որտև ու սկսում ենք կրակով լցվել, Աստծուն վերապրել ու ավելի որոշումներ կայացնել, նվիրվել Աստծուն, ու գիտես, բայց գալիս է ժամանակ, լինում են իրավիճակներ, որ գիտես, ու այդ վառված սրտերը սկսում են մարել, այդ կրակը նստում է, հա, ծանոթ է, չէ, կրակը նստում է կամ կարող ես դու քո երևակայության մեջ պատկերացնել, ոնց որ հավեսը փախնում է, հավատքի տեղը գալիս է անհավատությունը,
նվիրման տեղը գալիս է այդքան էլ չնվիրումը, չէ՞։ Այն վաղ ինչ որ այն ժամանակ ինչ որ կարևոր էին, ոնց որ հիմա էլ այդքան կարևորություն չենք տալիս։ Մարդիկ կան, որ դադարել են եկեղեցի հաճախելուց, մարդիկ կա, որ դադարել են Աստվածաշունչը բացելուց։ Այո, մարդիկ կա, որ գիտես, իրանց համար արդեն հետաքրքրություն չկա։ Ինչ-ինչ պատճառներով։ Ես չեմ ուզում մեղադրել այդ մարդկանց կամ ինչ-որ բան, այլ ուղղակի ուզում եմ ասեմ, որ կան սրտեր, որ հանգած են։ Ոմանք աշխարհ են գնացել, ոմանք մեղքի ճանապարհն են բռնել։ Ոմանք էլ կան, միգուցե այսօր մեր մեջ, ստեղ նստած են, բայց գիտես, այդքան էլ հետաքրքիր, սովորության համաձայն են ուղղակի նստած։ Ու մեր նպատակն է, այսօր բոլորիս նպատակն է, որ գիտես, իրականում վառենք Տիրոջ կրակը, վառենք, որ ինքը բոցավառվի, փայտ գցենք այդ կրակի վրա, փայտ գցեմ քո կյանքի մեջ, դու իմ կյանքի մեջ, խառնենք, որ բոցավառվի, ոչ թե ջուր լցնենք իրանց վրա, ջուր լցնող կա, եկեք մենք չլինենք նրա նպաստողը։ Սատանան միշտ էլ ջուր է լցնելու, սատանան միշտ էլ բերելու է հիասթափությունը, բայց մենք դրված ենք մեկս մյուսից վառելու, տաքացնելու, այդ կրակով, այդ վկայությունով, այո, ես այսօր երբ որ մենք աղոթում էինք ծառայողներով, ես ասեցի, որ գիտեք, Աստված պատասխանող Աստված է, աղոթքներին պատասխանող Աստված է, ես համոզված եմ ամեն մեկս, բայց ինչու, երբ որ պատասխանը գալիս է, ինչու մենք չենք վկայում դրա մասին։ Գիտեք, եթե մենք բացենք մեր ծառայողական թիմը, այդ խումբը, տեսնենք ինչքան կարիքներ եւ ծանոթ եւ անծանոթ մարդկանց համար, իմ ծանոթը, քո ծանոթը, բարեկամը, ու մենք միաբան գցում ենք, ասում ենք հիմա կանգնում ենք աղոթքի։ Հետո մենք ունենք այդ վկայությունները, որ աղոթքները պատասխանվել են։ Փառք ենք տալիս Աստծուն, ուրախանում ենք, ոգևորվում ենք։ Բայց գիտեք, մոռանում ենք, վկայենք։ Ու խաբեությունը գալիս ասում է, դե այսպես էլ պետքա լիներ, դե ուղղակի սխալ դիագնոզ էին դրել բժիշկները, գիտես սխալվել էին, այդքան էլ կամ ինքը հենց հիվանդը կամ այդ խնդիրը ունեցողը, երբ որ մի լուծում է գալիս, ինքը ասում է, դե այս մարդը այս ստորագրեց, դրա համար այս բանը կատարվեց իմ կյանքում, չգիտեմ, այս դեղը խմեցի, դրա համար սենց կատարվեց, բայց մոռանում ենք, որ ամեն բարի բան Աստծուց է գալիս։ Մոռանում ենք, որ մենք աղաղակել էինք Աստծուն։ Ու դա սատանայի խաբեությունն է։ Ու եթե հիմա ինչքան եթե վերցնենք ժամանակ ու ամեն մեկը բարձրանակ ստեղից վկայեք ինչ է արել Աստված ձեր կյանքում, գիտես սրանով մեր սրտերը բոցավառվելու է։ Ես հանդիպելու եմ նման մի հարցի, որ այսինքն մի վկայության, որ հիմա ես դրա կարիքը ունեմ ու գնալու եմ ու սկսելու եմ հավատքով աղոթել, ասել Տեր, ինչպես իմ եղբոր կյանքում ես արել, ինչպես իմ քրոջ կյանքում ես արել, իմ մոդելը դա լինելու, ինչպես մենք պետք է բոցավառենք։ Վերադարձնել աղոթքը որպես կյանքի շնչառություն։ Դուք լավ գիտեք, երբ որ մարդը շնչում է, ինչքան կարևոր է, երբ որ մարդը չի շնչում, ինչքան վտանգավոր է եւ չշնչողներին, ովքեր որ չեն շնչում կամ շնչահեղձ են եղել, ինչ են անում, արհեստական շնչառություն են տալիս, ապարատներ են միացնում, որովհետև շատ լավ բժիշկները հասկանում են, եթե նա չշնչի, եթե նրան թողես մի քանի վայրկյան չշնչի, նրա կյանքը կհեռանա իրանից։ Իսկ մենք քրիստոնյաներս ինչ կարևոր է շնչելը։ Ու այդ շնչելը աղոթքին է վերաբերվում։ Դե ինչ կարևոր է աղոթելը։ Հայր մերը ասեցի ու վերջ։ Կամ կարիքից կարիք, միթե կարիքից կարիք աղոթքը դա շնչառություն է։ Դե եթե այդպես է, եկեք օրվա մեջ մի քանի անգամ շնչենք, մնացած անգամը չշնչենք։ Եկեք 2 րոպեից ավել չենք դիմանա, եթե մեկն է կարող է 2 րոպե դիմանալ։ Բայց ով է մեզ խաբել, որ աղոթքը այդքան այսօր այդքան մոդա չի աղոթքը։ Առավել եւս ծոմերով աղոթքը։ Ես հավատում եմ, ծոմի կարիք չկա, իմ հավատքը այնքան ուժեղ է։ Շատ լավ որ քո հավատքը ուժեղ է թանկագինս։ Քո հավատքը ցույց է տալու դու ինչքան դու աղոթքի մեջ կաս։ Քո հավատքի ցուցանիշը նա է, թե ինչ մակարդակի աղոթքների մեջ ես։ Ինչ բնույթի աղոթքներ ես անում, հա?
Ես ինձ իմը մերոնք, թե Տեր, որն է քո կամքը, ինչ կուզես, որ ես անեմ, երբ որ դու աղոթում ես քեզանից դուրս արդեն, մարդկանց համար, իրավիճակների համար, երկրի համար, թե մեր աղոթքը միայն աշխարհի պես բողոք, տրտունջ, դժգոհություն, այս իշխանությունը եկավ, դժգոհեցինք, այն մյուսը եկավ, էլի է դժգոհելու։ Բայց աղոթողը գիտի, որ Աստված իր շուրթերի վրա իշխանություն է դրել։ Դանիելի մեջ գրված է, որ սուրբերի աղոթքով, խոսքով է խնդիրները լուծվում։ Ով է այսօր մեզանից հասկանում, նա, ով որ գիտի աղոթքը ինչ է նշանակում, ով որ գիտի, որ աղոթքը մենակ տուրտուրը չի, ով որ գիտի, որ աղոթքը ինքը բերում է հոգևոր աշխարհը փոփոխության մեջ, եւ հենց այո, մենք կանգնելու ենք սրա վրա, վառենք մարդկանց սրտերը։ Գիտես ինչ լավ է, որ ինչ որ մեկը քեզ համար աղոթել է եւ քո կյանքում փոփոխություն է եղել, բայց դրանով բավարարվել մենք քեզ չենք թողի, որովհետեւ դու պետքա ոտքի կանգնես ու սկսես ուրիշների համար աղոթել։ Ու Աստծո խոսքը ասում է ձայն բարձրացրա, ձայն չունեցողի համար։ Ում ձայն այսօր լսելի չի։ Ով որ չգիտի ձայն ունի, չունի, ձայն բարձրացնենք այսօր ձայն չունեցողների համար։ Այնքան բաներ կա, բայց գիտես, մենք պետքա վառվենք դրա մեջ, մենք պետքա սովորենք աղոթել։ Հրավիրում եմ ուրբաթ երեկո 6:30 այստեղ ծունկ ծռելու, աղոթ կանելու։ Ու այո, մենք ծոմեր ենք սկսելու վերցնել, ամբողջ եկեղեցով։ Ու երբեք չասես, ես չեմ կարող, դե իմ մոտ չի ստացվի։ Կստացվի։ Ամեն։ Հաստատել Աստծո խոսքը որպես հեղինակություն։ Այո, Աստծո խոսքը կա եւ մնալու է միակ ու բացարձակ հեղինակությունը մեզ համար։ Ամեն։ Ու եթե մեզ համար լինի հեղինակություն եւ Աստծո խոսքը մենք աշխարհին կարող ենք որպես հեղինակություն ներկայացնել։ Ինչքանով Աստծո խոսքը մեզ համար հեղինակություն, աշխարհը այդքանով տեսնում է դրա ազդեցությունը մեր կյանքի մեջ։ Ամեն։ Ինչքանով ենք մենք ծռում Աստծո խոսքը որպես եկեղեցի։ Դա խոսում է ինչքանով Աստծո խոսքը կարևոր թե անկարևոր մեզ համար։ Եվ այո, մենք պետք է եւ բռնվենք Աստծո խոսքից եւ պահենք Աստծո խոսքը։ Ամեն։ Որպես հեղինակություն։ Այո, մենք ամեն տեղ պետք է ասենք, որովհետեւ գրված է։ Որովհետեւ սա է պատվիրում Աստված։ Ես այսպես եմ վարվում կամ մտածում կամ գործում, որովհետև այս է Աստծո կամքը, սա է Աստծո կամքը։ Ով ունի այս խոսքը իր տան մեջ։ Ով ունի։ Ով չունի։ Ով չունի այս խոսքից։ Մեր քույրիկը չունի, կտակ վերջում իրան նոր կտակ արան։ Էլ ով չունի այս խոսքից։ Բախի ձեր չեք բարձրացնում, որ ասում եմ ով ունի։ Մոտ 60%-ն է բարձրացնում, երբ որ ասում եմ ով ունի։ Իսկ ով ունի իր սրտում։ Արդեն գիտես, դա քո որոշումն է։ Չկա ուրիշ ճշմարտություն, թանկագիններս։ Ու մենք շատ շեշտադրումներ ենք անելու։ Մենք դպրոցներ ենք արել ենք ու ելի ենք անելու։ Ու Աստծո խոսքը լինելու է մեր ուղեցույցը, մեր չափանիշը։ Ամեն։ Ակտիվացնել կոչումները եւ ծառայությունները։ Այս ինչ բան է։ Եթե հիմա միտք եկավ, բայց ինչ է նշանակում։ Բոլորս կանչված ենք Աստծուն ծառայելու։ Բոլորս կոչում ունենք Աստծուց։ Ամեն։ Ամեն։ Բայց բոլորս չէ որ գիտենք։ Բոլորս չէ որ համաձայնվում ենք միգուցե։ Բոլորս ենք կանչված Աստծուն ծառայելու։ Ամեն։ Տարբեր ոլորտների մեջ։ Ու եթե դու չգիտես, ինչ կոչում ունես, ինչի մեջ է քեզ Աստված կանչել, դժվար թե դու այդ ուղղության վրա գնաս, բայց երբ որ դու գիտես, դու արդեն պատրաստվում ես, երբ որ դու գիտես, դու արդեն համապատասխան սկսում ես քեզ պատրաստել։ Որակներդ բարձրանում է։ Ու դու գիտես, որ քեզ կանչողը նաև քեզ օծողն է։
քեզ հաջողություն տվողն է, դու հենարան ունես, դու քո ուժերով, դու քո խելքով չէ որ Աստծուն ծառայելու ես։ Ու բոլորս հիմնվում ենք, եթե մենք վերցնենք մեր արժանինքները, եթե մենք վերցնենք մեր ունեցվածքը, մեր մասին կարծիքը, որ մենք ունեցել ենք կամ հիմա ունենք առանց Աստծո, չնայած կան հպարտներ, որ իրանք Աստծուց առավել են կարում իրանց մասին մտածեն։ Մենք կասենք, Տեր, ես այնքան մանուկ եմ Երեմիայի պես, ես չեմ կարող։ Բայց երբ որ գիտենք, որ Տերն է կանչել, ասում լսի, մի ասա մանուկ եմ, ես եմ քեզ ընտրել, ես իմ խոսքը կդնեմ քո շուրթերի մեջ, ես եմ քեզ օծել, ես քեզ կգործածեմ, դու միայն համաձայնվիր։ Ամեն բոլորս կարող ենք վկայել թանկագիններ, ու մեզ պետք է իրականում գտնել մեր կոչումը, պետք է, բայց ծառայությունը գիտեք որտեղից է սկսվում, խոնարհությունից։ Կոչումն ու ծառայությունը սկսում է խոնարհությունից, հնազանդությունից, չկա ուրիշ ճանապարհ։ Չկա ուրիշ ճանապարհ։ Պողոս առաքյալը, երբ որ ինքը կանչը ստացավ, մեկ էլ տեսնում ես, գիտես ոչ մի բան չկա, հետո պատմում է, մինչև Պողոս առաքյալ դառնալը, նա աշակերտն էր Հիսուսի, նա հավատարիմ աշակերտն էր Հիսուսի։ Մենք մտածում ենք կամ չգիտեմ, ոմանք միգուցե մտածում են, որ գիտես, սա իմ կոչումն է, հիմա տվեք ինձ բարձրախոսը, տվեք ինձ բեմը։ Գիտես, քո բարձրախոսը էս աշխարհն է, քո բեմը էս աշխարհն է, որ ոչ ոք երբեք չի կարող արգելել։ Խնդրեմ, գնա ու սկսի ծառայել։ Ամեն։ Ամեն։ Բայց ես էս բեմն եմ ուզում։ Էս բեմը Տիրոջն է։ Իմն էլ չի, ես քեզ ասեմ։ Ոչ մեկինը չի, Աստծունն է, հա? Ու գիտեք, ով, թողեք մի քիչ Պողոսը ասում է գլուխ գովամ, էլի, թողեք, բայց թող անմիտ լինեմ, ով ես այնքան շահագրգռված եմ, որ մեր եկեղեցում ծառայողներ բարձրանան, պարգևներ բարձրանան, առաքյալներ բարձրանան, շատ բարձրանան, որովհետև գիտեք, ընտրությունը իմը չի, ընտրությունը Աստծունն է, թե դու ով լինես, բայց դու ինչպես կսկսես, այդ որոշում արդեն քոնն է, դրա համար ես ասեմ, մենք անելու ենք ու ես որպես հովիվ գիտեմ իմ պարտականությունը, ծառայողներ բարձրացնելու, նկատելու, գտնելու, հնարավորություն տալու, իսկ եթե մեկը մտածում է, որ իրեն հնարավորություն ես չեմ տալիս, թող մտածի ոչ թե որ ես չեմ ուզում, թող մի հատ իրա վրա մտածի, իսկ ինչն է պատճառը, ոչ թե որ չեմ տալիս, այլ գիտեք, մի սպասեք, երբ ես ինչ կտամ չեմ տա, դուք ծառայեք, Աստված է նկատում, անգամ մենք է չնկատենք, անգամ ես էլ ուշքում միտքս ուրիշ տեղ լինի, անգամ կներեք իմ սիմպաթիան քո հետ չբռնի, թեև, հա, գիտես Աստված հայտնել գիտի իրան, Աստված երազով կարող է գա ու ասի, հա, հələ փորձվես իմ ծառային։ Աստված լավ գիտի։ Ամեն։ Հաջորդը վերականգնել ընտանիքները։ Այո, մենք ընտանիքների վրա շատ շեշտ ենք դնելու։ Սիրելի քույրեր, եթե ձեր ամուսինները ծառայում են Աստծուն, ուրեմն գիտեք, իրանց ոչ թե կապեք ու հետ քաշեք, այլ թիկունք եղեք ու հրեք առաջ ու դուք էլ իրանց հետ վազեք։ Սիրելի եղբայրներ, եթե ձեր կանայք ծառայում են, ձեր երեխեքը ծառայում են Աստծուն, ես քեզ ասեմ, ոչ թե պետք է ուղղակի ինչ որ սահմանափակումներ դնել, այլ հասկանաս, որ դու իրանցից առաջ պետք է անցնես եղբայր, վերցնես այդ գլխի Քրիստոսի ծառայի պատասխանատվություն ու առաջ գնաս։ Սիրելի երիտասարդներ, երեխեք, Աստծուն ընտանիքով է պատիվ ծառայելը, ու ընտանիքները պետք է Քրիստոս ժայռի վրա հիմնվեն։ Սիրելի երիտասարդներ, չամուսնացածներ, ձեր ընտանիքները կառուցեք Քրիստոս հիմքի վրա։ Երբեք ու երբեք չեք փոշմանի, չեք ափսոսա։ Չկա ուրիշ կարևոր հիմք, ընտանիքի հեղինակը Հիսուսն է։ Ընտանիքը ստեղծել է Աստված, ու չկա նրանից ավելի իմաստուն ու ճիշտ մեկը, որ կարող է ընտանիքի մասին մեզ սովորացնել։ Չկա ճիշտ հիմք։ Մի վախեցեք, կառուցեք Քրիստոսով ընտանիքներ։ Ամեն։
Ամեն, Փառք Հիսուսին։ Վերականգնելու մասին։ Այո, ընտանիքներ կան, որ խալխլված են, բաժանված են, չգիտեմ, փշրված են, ու մեր գործն այնտեղ Տիրոջ սերը բերելը, լույսը ու բժշկությունը բերելը, ու մենք պետքա ծառայենք։ Ու այնպես չէ, որ սա նորություն է, մենք չենք արել ենք ու անելու ենք։ Միշտ էլ։ Եվ ուղղել հավատացյալների սրտերը դեպի միսիան եւ ավետարանչություն։ Այո, ինչ եկեղեցի, եթե ինքը վառված չի ավետարանով, եթե ինքը պատրաստ չի։ Մենք անգիր ասում ենք, չէ՞, Պողոսի տեղը գիտենք, Տեր ով ես դու եւ ինչ ես ուզում, որ ես անեմ։ Ու բոլորս միգուցե աղոթել ենք այս աղոթքը ու աղոթում ենք, բայց չհասկանալով կամ չպատկերացնելով, որ Տերը մի օր գալու է ու ասի, գիտես, այ հիմա եկել եմ ասեմ ինչ եմ ուզում, կանես։ Ու այսինքն անակնկալի բերեցիր, Տեր, ես ոչ էի սպասում, հենց հիմա։ Չէ, մնա մի քիչ էսենց հարցեր ունեմ, հարցերս կարգի գցեմ, հա? Մի քիչ զբաղված եմ, էլի։ Մի հատ գնամ այս գործերս, մի հատ այս ուսմանս հարցը, մի հատ չգիտեմ երեխեքի ապագան, մի հատ Աստված ասում է, բայց դու չէիր աղոթում։ Ինչ ես ուզում ինչ կուզես անեմ։ Կամ Եսայան էլ է հայտնի տեղ։ Ու հանկարծ լսում է, ով կգնա մեր համար, ով կգնա այս գործին։ Ու մոռանալով, որ այդ ովը հենց ինձ ու քեզ է ուղված, չէ՞, մենք sense ման ենք գալիս, ով կգնա։ Կարող է դու գնաս։ Կգնաս։ Կա, չէ՞, դպրոցում, երբ որ դասատուն, իսկ ով կգա գրատախտակի մոտ։ Ոչ մեկն էլ չի գա։ Ինչի գամ։ Հələ մենք պահկվում ենք մեր դիմացինի հետևը։ Իսկ Աստված երբ որ ասում է ով կգնա, ինքը հենց քեզ ու ինձ էլ նկատի ուներ։ Ամեն։ Եթե ուրիշին նկատի ուներ, ուրիշին էլ կասեր, բայց երբ որ դու լսել ես, ով կգնա, դա հենց քեզ էր վերաբերվում։ Որ գիտես ինչ լինի, որ ասես ես, Տեր, ու հետո ուրախանոց ասես, գիտես Տերը ասեց, ով, ես ասեցի ես։ Ու դու քեզանից հաճույք ստանաս։ Թանկագիններ, իրականում այս ինչի մասին, որ այն ինչ որ մենք ավելի շեշտադրում անելու ենք ու ծառայելու ենք, անելու ենք Աստծուն։ Սա արթնության կոչ է, դա սա զարթոնքի կոչ է, ու ուզում եմ կարդամ նորից Եզեկիել 38-ը պատրաստության մասին, թեև մենք սրա մասին արդեն որ երրորդ տարին է խոսում ենք, հիշեցնում ենք իրար, հիշում ենք, ես ինքս եմ հիշում, որտեղ միջ ես հովվական ծառայության կմտնեի կամ կհասկանայի, որ Աստված դրան է առաջնորդում ինձ, ես այս խոսքը մոտ 2 տարի առաջ ունեի, ու իհարկե չէի հասկանում ինչի մասին է այդքան։ Չեմ ասի, որ հիմա ես ամբողջությամբ հասկանում եմ, բայց ամեն անգամ հետաքրքիր ձևով Աստված բացում է։ Եվ տեղ գրված էր. պատրաստ եղիր եւ պատրաստիր քեզ եւ քո բոլոր ժողովքը, որ ժողովվել են, հավաքվել են, եւ դու նրանց պահապան եղիր։ Մի ուրիշ խոսքի մեջ ասում է առաջնորդ եղիր։ Շատ օրերից հետո պիտի այցելվես։ Ու գիտեք որն է, որ Աստված ու այնպես չէ, որ մենք պատրաստության կոչ ասա։ Պատրաստ եղեք, պատրաստվեք։ Ու այսօր խոսելու եմ մի քանի բանի մասին, ինչը որ Աստված շեշտ է անում։ Գիտեք, միայն արթուն մարդը կարող է պատրաստվել, չէ՞։ Հետևել իրան, կարգի բերել իրան, կամ ինքը հաշիվ տա ինչ է անելու, ինչ չի անելու, ինչի է պատրաստ, ինչի չի պատրաստ։ Միայն արթուն կամ սթափ մարդը կարող է գնահատել իրավիճակները, չէ՞, եւ ճիշտ գնահատական տալ։ Օրինակ, այսօր երեխեքը գիտենք իմ աղջիկն էլ քննության են։ Միասնական քննության են եւ նա գնացել է քննության, բայց գիտեք ինչ, նա գիտեր, որ օր է գալու եւ նա ինչ որ պետքա քննություն հանձնի։ Օրը չգիտեր, բայց գիտեր, որ գալու է այդ օրը, մի օր մոտենա։ Եվ նա պատրաստվում էր դրան։ Ամեն։ Նա պատրաստվում էր։
Ինչքանով ենք ես ու դու պատրաստվում։ Իսկ ինչ ենք մենք սպասում կամ ակնկալում որպես եկեղեցի, հա, չէ որ Տերը մի օր գալու է եւ ինձանից ու քեզանից հաշիվ է պահանջելու։ Բայց մինչև պահանջելը նա հանձնարարություն է եւ այսօր է տվել ամեն մեկիս անում ենք եւ վաղն է տալու։ Կա մարդ, որ Տիրոջից դեռ հանձնարարություն չի ստացել։ Կամ ասած կոնկրետ չգիտի էլի Աստված իրան ինչ է ասել։ Ով որ չգիտի, լավ ասեմ։ Ամեն ավետարանի վերջը կարդացեք կտեսնեք ինչ է ասել։ Սա գնա պատմի, որ Հիսուսը կենդանի է։ Իրականում։ Ամեն։ Սա բոլորիս է հանձնարարել։ Մեկին էլ պատմելուց հետո ասել այ որ կպատմես, վերցրա ու սկսի աշակերտ դարձնել այդ մարդուն։ Բայց մինչև աշակերտ դարձնելը ասելա, դու ինքդ աշակերտ եղիր։ Որովհետև եթե դու աշակերտ լինես, հետո նոր կարողանաս դու ուսուցիչ լինես։ Ոչ ոք ուսուցիչ չի լինում առանց աշակերտ լինելու։ Թե լինում է։ Չէ, դե Աստծո գործ է, էսի ոնց չի լինում։ Աստված որ ուզենա, ես միանգամից առաքել կդառնամ։ Բայց Աստված ուզեցել է, որ մենք աշակերտությունից սկսենք։ Ամեն։ Դրա համար եղի Աստծո աշակերտը։ Պատրաստվի, որ վաղը, երբ որ կգա քեզ արդեն ինչ-որ մեկին սովորացնելու ժամանակը, չգիտեմ, տարօրինակ բաներ չսովորացնենք, այլ սովորացնենք այն ինչ որ սովորել ենք Տիրոջից։ Այն դպրոցները, որ մենք ունենում ենք ժամանակ առ ժամանակ, դրա մասին է, հասկանում ես, բայց դպրոցներով չի ավարտվում մեր Աստծուն ճանաչելիությունը կամ աշակերտությունը, դա մեր ամբողջ կյանքն է։ Համաձայն եք։ Ինքնակրթվելը, Աստծո հետ շփումը, Աստծուն ճանաչելը, Աստծուն ընդունելը, Աստծով ծառայելը մարդկանց։ Սխալներ բոլորս կունենանք, բայց գիտես, չի սխալվի նա, որ ոչինչ էլ չի անի։ Ու դա կլինի ամենամեծ սխալը։ Ավելի լավ է գործենք ու մեր սխալները մինիմումի հասցնենք։ Ծառայեք։ Ովքեր են պատրաստվում կամ ինչու համար են պատրաստվում, ինչու են պատրաստվում։ Ոչ միայն քննություն պետք է հանձնեն, այլ պետք է ունենան արդյունքներ, ձեռք բերումներ։ Ես էլի առաջ ընկնելով ասում եմ, Տերը գալու է ու մի օր ասելու է։ Ես հասկանում եմ, որ սա ինձ է ուղղված, սա հասկանում եմ, որ եկեղեցուն է ուղղված։ Պատրաստ եղիր։ Պատկերացնում ես, ով որ պատրաստ է, Տերը գալիս է ու պատրաստ մարդը գնում է Տիրոջ հետ կամ վարվում է Տիրոջով, իսկ ով որ պատրաստ չէր, նոր է սկսում պատրաստվել։ Մենք այդ առակը գիտենք, չէ՞։ Հիշեցրեք։ Հա? Ահա։ Համարցակ մարդ, կույսերի առակը։ Պատրաստ ու անպատրաստ կույսերի։ Կարելի է վերնագիր փոխենք անունը։ Պատրաստ եւ անպատրաստ։ Ու ինչ էր ասում Տերը։ Դու գիտեք, որ տենց չի այդ անվանումը այդ կույսերի։ Կույսերի անվանումը այդ պատմության ինչպես է։ Իմաստուն ու շատ իմաստուն, ոչ, իմաստուն ու անմիտ, պատկերացնում եք իմաստուն և անմիտ, ոչ իմաստուն, չի կարա լինի իմաստուն ու շատ իմաստուն, պատրաստ ու անպատրաստ, ինչքան ցավոտ է, գիտեք սա, մենք մենակ մտածում ենք սա դե վերջի օրն է, երբ որ Հիսուսը կգա, Հիսուսը ամեն օր է գալիս, չէ, երկրորդ գալստի մասին չի, հերետիկոս չհանեք, Հիսուսը միշտ է գալիս մեր կյանքի մեջ, բայց ընդունում են նրանք կամ ճանաչում են կամ արձագանքում են նրանք, ովքեր պատրաստ են, հիմա ես ասում եմ, մտածում եմ, ասում Տեր, եղել է ժամանակ դու եկել ես ու ես պատրաստ չեմ քեզ ընդունելու, եղել, երբ որ դու ասել ես արի իրար հետ հիմա ծունկի գանք ու աղոթենք, ես պատրաստ չեմ եղել, երբ որ դու ասել ես արի հիմա, գիտես ես քեզ տանեմ ավելի խորը ինձ հետ ժամանակ անցկացրա, բայց ես պատրաստ չեմ եղել, որտեվ ռիլսների մեջ եմ եղել, որտեվ ուրիշ գործի մեջ եմ եղել, որտեվ ուշք ու միտքս ուրիշ տեղ է եղել, խոստովանում ենք Տեր, այո, խոստովանում ենք, ու հավատաբան ենք բաց թողել, Տերը միշտ է գալիս, դու չգիտես, ես էլ չեմ հասկանում, երբ է նա որոշե, պատկերացնում ես գրաֆիկ ունենայինք, այնքան հեշտ էր, չէ,
Եթե դու գրաֆիկ ունես ու գիտես 10 րոպե հետո Տերը գալու է, դու 5 րոպե առաջ գոնե արդեն լվացված, պատրաստ, սիրուն հագնված, նստած կամ կանգնած կլինեիր։ Ինչպես հյուրեր ենք ընդունում, չէ՞։ Ճիշտ չի։ Երբ որ հյուրեր գիտենք, որ պետք է գան, մենք պատրաստություն ենք տեսնում։ Բարդ բաներ չեմ խոսում, չէ՞։ Գիտեք, Տերը մենակ մեր հրավերքով չէ որ գալիս է։ Ու ուզում եմ մի քանի լավ տեղերի վրա կենտրոնանանք։ Եկեք գնանք երկրորդ թուղթ Տիմոթեոսին ուղված երկրորդ թղթի երկրորդ գլխի 3-ից կարդամ։ Ասում է, իսկ դու երկրորդ Տիմոթեոս 2:3-ից, իսկ դու նեղությունները կրիր ինչպես Քրիստոս Հիսուսի բարի զինվոր։ Եվ շարունակում է, սկսում է։ Ասում է, ոչ մի զինվորություն անող այս աշխարհի գործերով չի զբաղվում, որպեսզի զորապետին հաճո լինի։ Ու նայում ես, ասում ես, Պողոս եղբայր, ինչի ես դու Տիմոթեոսին սենց բան գրում։ Ինքը հովիվ էր, ինքը առաքյալ էր, ինքը աշակերտ էր, ինչի զինվոր, ինչի ես ես համեմատությունը բերում։ Ու հասկանում ենք, որ կարևոր է։ Ու երբ որ ասում է նեղություն կրիր Քրիստոս Հիսուսի բարի զինվոր, շեշտադրում է, հիմա ասում է զինվորը այսպես պետք է լինի։ Գիտեք, ու ես այս 3 կետ կա ստեղ, 3 բնութագիր կա։ Ուզում եմ մենք այսօր մեզ նայենք այդ իրավիճակի մեջ։ Լավ։ Ոչ մի զինվորություն անող այս աշխարհի գործերով չի զբաղվում, որպեսզի զորապետին հաճելի լինի կամ հաճեցնի։ Որն է զինվորի նպատակը, թանկագիններս։ Այսօր զինվորը ունի հրամանատար։ Ունենք մենք այսօր հրամանատար, թե չէ։ Հա։ Ո՞վ է քո հրամանատարը։ Ո՞վ է։ Ում հրամանները ես կատարում եմ։ Նա է իմ հրամանատարը։ Թե թղթերով ով է գրված, ձևակերպված, ես չգիտեմ։ Իհարկե գիտենք, Տերն է։ Բայց ում հրամաններն եմ ես կատարում, նա է իմ հրամանատարը։ Համաձայն եք։ Արդեն տաք է, չէ՞, մոտիկ է։ Ասում գիտեք, զինվորի նպատակը իր հրամանատարին հաճելի լինել, այսինքն հրամանները կատարելն է։ Հրամանատար ընդունել, լսելը եւ կատարելն է։ Այո, մեր հրամանատարը, եկեղեցու հրամանատարը Հիսուսն է։ Հովիվը չի, Հիսուսն է։ Չէ՞։ Հովիվը կարող է ստարշինան է, չգիտեմ։ Տնտեսն է։ Հաջորդ նպատակը զինվորի։ Նա արթուն պետք է լինի եւ նա տարածք պետք է պաշտպանի։ Ամեն։ Հրամանները կատարելով զինվորը ապահով կլինի եւ հրամանները կատարելով զինվորը իր ծառայությունը ճիշտ կանի։ Համաձայն եք։ Ինչի՞ եմ ես ասում զինվոր, որովհետեւ գիտեք զինվորական կյանքը պահանջում է ինչ որ ուրիշ չափանիշներ։ Այս մեր առօրյա կյանքից եղբայրները ովքեր որ ծառայել են գիտեն, մենք բանակում այնպես ինչպես տան ռեժիմն է, չէ, այնտեղ ուրիշ կարգեր էր։ Այնտեղ ուրիշ պահանջներ էր։ Այնտեղ ուրիշ առաջադրանքներ էր ու պատասխանատվություն էր։ Այո, նույնը մեր վրա է։ Ունենք հրամանատար, թե չունենք։ Լսում ենք, թե չենք լսում եւ ինչ ենք իրականացնում։ Ու զինվորի նպատակը գիտես որն է, անառիկ պահել սահմանները եւ հաղթանակներ ունենալ։ Պատերազմների ժամանակ հաղթանակներ ունենալ։ Ոչ թե միայն պաշտպանության մեջ, մեր նպատակը որպես եկեղեցի, որ տարածքներ գրավենք, որ սատանայի ձեռքից խլենք մարդկանց եւ գրավենք, վերցնենք, հաղթանակ ունենալն է։ Ամեն։
պատրաստ ենք կամ պատրաստված ենք մենք այդ մտքով, թե չէ։ Ուրեմն եկեք հիմա պատրաստենք։ Հաջորդը կամ ավելի շուտ մինչև անցնեմ հաջորդին, պատասխանատվություն է կրում զինվորը, ամեն, պատասխանատվություն, սա լրջացնում է, տես քեզ որպես Աստծո բանակի զինվոր, ամեն, հաջորդը ասում է, գիտեք, եթե մեկը մրցի էլ, պսակ չի ստանա, եթե օրինապես չմրցի, այսինքն ստեղ մենք տեսնում ենք որպես մարզիկ, չէ, սպորտսմեն, մրցորդ, տարբեր բառերով, մրցանակ, հետապնդող, ու ես ու դու պետք է մրցենք, ու Տերը ուզում է մեզ մրցանակ տա, մրցասպարես, տեսել եք, չէ, մարաթոններ, տեսել եք, ինչ-որ սպորտաձևեր, որտեղ որ մրցում են, նպատակը որն է, հաղթանակ ունենալ և մրցանակ ունենալ, իսկ ինչ են անում այդ սպորտսմենները, թանկագիններ, ուղղակի գիտեն մրցելու մրցաշարի օրը, հա, ու գալիս են այդ օրը, ուղղակի հագուստները հանում փոխում են, այն հագուստներն են հագնում, գալիս են մրցելու։ Իրանք մինչև մրցաշարը, իրանք դնում են հատուկ ռեժիմի մեջ, այս բառերով ասեմ, իրանք հետևում են կարգ ու կանոնին, իրանք քնի արթնանալու, սննդակարգի, ուրիշ, էլ ինչին, մարզիչի հրահանգներին ու պահանջներին, իրանք մարզվում են, մարզվում ես այսօր դու, թե չէ եկեղեցի, մարզվում ես, որովհետև վաղը մենամարտի ես բռնվելու սատանայի հետ, այդ օրն էլ դուք չգիտես ախր, չգիտես չէ, այդ օրը ոչ մեկը չգիտենք, երբ է սատանան գոռոզ առյուծի պես գալու, ասելու հիմա կռվենք, իսկ ինչքանով եմ ես պատրաստված, ինչքանով եմ ես մարզել իմ հոգևոր զգայարանները, մկանները, թե իմ մարզանք չկա իմ կյանքում, այսինքն զինվոր անցանք, սպորտսմեն ունի գրաֆիկ թանկագիններ, իրականում, գնացեք, եթե մեկը ունի տենց ծանոթ, գնացեք մեդալակիր, գնացեք հաղթանակներ Եվրոպայի, աշխարհի կամ օլիմպիական չեմպիոնների գրաֆիկը ուսումնասիրեք, խնդրեք, ես հասկանում եմ, բոլորս հասուն ենք, գիտենք, որ հատուկ գրաֆիկ կա։ Եթե դու սպորտսմենին տեսնես, մի օր խմելուց, մի օր ծխելուց, մի օր, չգիտեմ, մրսելուց, մի օր անմիտ բաներ անելուց, մի անգամից գնահատական կտաս, չէ՞։ Սա սպորտսմենը հաջողություն չի ունենա հաստատ։ Հաջողություն չի ունենալու։ Նա ոչ մի տեղ չի հասնի։ Հետո տենում ես, ճարպակալելա, մկանների տեղը ինքը մի հատ սենց մեծ բան է, քաշ տալի հետը։ Ինչ սպորտսմենը, սի ուրիշ սպորտ է։ Հկեր ինքդ։ Սպորտսմենի նպատակն է մրցանակ ստանալը։ Եվ Տերը ասում է, գիտես, այդ մրցանակը դու ոչ ոք չի կարող ստանալ, եթե օրենքի համաձայն չմրցի։ Պողոս առաքյալը ասում է, ես հետին բաները թողելով, լսեք ինչ եմ արել, ուր եմ հասել, ինչի եմ հասել, մոռացել եմ։ Ու իմ նպատակն է դեպի առաջ, դեպի Աստծո վերի կոչումի մրցանակին։ Երբ Աստված այդ մրցանակը տալի։ Տեսեք, Աստված շահագրգռում այսօր եկեղեցին, լսի, ես մրցանակ ունեմ քեզ համար։ Ես պարգև ունեմ քեզ համար։ Կա մարդ ստեղ, որ պարգևների համար աղոթում է երբևէ։ Որ պարգևների։ Սուրբ Հոգու, էլ մեկը կապ չունի, բոլորն է Աստծո պարգևներն են։ Իսկ ես մտածում եմ, Աստված այնքան առատություն ունի պարգևների, որ ուզում է տա ինձ ու քեզ։ Բայց ասում եմ, եթե դու օրինավոր լինես, դու օրենքի համեմատ, Աստծո խոսքի համեմատ վարվես, ապրես, եւ երկրի վրա, եւ երկնքում էլ դու մրցանակ ես ստանալու։ Արժե թե չէ եկեղեցի, արժե արթուն լինել, արժե պատրաստվել, արժե ամեն օր այդ
Աստծո խոսքով լցնել մեր մկանները, մեր միտքը, մեր սիրտը, արժե ամեն օր Աստծո երեսը տեսնել, արժե ամեն օր Աստծո շուրթերից խոսք լսել, թե չարժե։ Արժե Աստծո օրենքներով ապրել։ Գիտես, քո մրցանակը չի ուշանա։ Սա է մեր գործը։ Մյուսը աշխատող հողագործը առաջ պետք է պտղից վայելի։ Իմացիր ինչ որ ասում եմ, Տերը քեզ իմաստություն տա ամեն բանի մեջ։ Իրականում Տերը մեզ իմաստություն տա այս ամեն ինչի մեջ, որ ինչի մասին հիմա խոսում ենք կամ մտորում ենք։ Եվ երրորդը կատեգորիան դա հողագործն է։ Ասում է աշխատող հողագործը առաջ պետք է պտղից վայելի։ Այսինքն հողագործը հավեսի համար չի մշակում։ Մշակների մասին է խոսքը։ Բոլորս ենք, սա ինչ որ խոսում եմ, բոլորիս է վերաբերվում։ Որպես Աստծո ժողովուրդ։ Աշխատող հողագործը ինչ է ակնկալում։ Պտուղ, արդյունք։ Ու ինքը ուզում է կշտանա դրանով։ Ինչ լավ է, որ Աստված ասում է, առաջ ինքը պետք է վայելի։ Ինքը պետք է նպատակ ունի, ինքը պետք է ձգտում ունենա։ Ու ես այդտեղ առանձնացրել եմ, գրել եմ ջանք, հողագործին ջանք պետք է, թե չէ։ Դե երբ որ հավեսը կտա, չէ։ Սեր պետք է դնի այդ գործի մեջ։ Ու աշխատանք։ Հա, համբերությունն էլ այո, իհարկե։ Նա պետք է աշխատի, որ պտուղ ունենա։ Նա ջանք պետք է անի։ Որտեվ մի օր արևը ուժեղ է, մի օր անձրև է գալիս, մի օր քամի կա։ Ժողովողին հիշեցի, ասում է, քամուն նայողը չի ցանի, չէ՞։ Վախեցողը չի հնձի։ Թող գնա կորի։ Ոչ։ Մենք ջանք պետք է անենք, պտուղ ունենանք։ Եվ պտուղ մեր մեջ, Քրիստոսի պտուղը, եւ մարդկանց մեջ։ Ու դա աշխատանք ու ջանք ու սեր է պահանջում, եկեղեցի։ Մենք պետքա որպես մշակներ մեր թևերը քշտենք, հա, ծալենք, վերցնենք մեր գործիքները Աստծուց տրված ու սկսենք մշակել։ Իրար չմշակենք վատ իմաստով։ Այս աշխարհը մշակենք, որ անմշակ է։ Այս աշխարհը մշակենք, որ փուշ ու տատաս կա բուսած։ Այս աշխարհը մշակենք, որ գիտես հողը չորացած ու քարացած է։ Մշակը եւ ջրելու ժամանակ ունի, եւ փխրացնելու, եւ քարերը հավաքելու, մնացածը բոլորս էլ հասկանում ենք։ Մշակենք մենք, թե չէ այսօր։ Թե դիտորդ ենք, թե շոուներ նայող ենք։ Մշակը գլուխը կախ գործն է անում։ Գիտես, բայց հարևանս ամեն օր իր տան ինչ են ասում այդ կռիլցոն, չգիտեմ։ Այս տան առաջ նստած սուրճ է վայելում։ Երբ որ ես տեսնում եմ ինքը այդ ճոճվող բազկաթոռի վրա նստած կյանքն է վայելում։ Բայց մեկ է գալիս է աշուն։ Որտեղ որ ճտեր են հաշվում, թե բերքն են քաղում, չգիտեմ։ Մարդ կա, եթե անասնապահությամբ է զբաղվում, ճտերն է հաշվում, որտեղ պտուղ են տվել, ձու են դրել, հանել են, ով էլ որ ինչ որ մթերք է ցանել, մթերքից է վայելում։ Ամեն։ Ու ինքը վայելում է այդ պտուղները, վայելում է փոխված կյանքերը, վայելում է մարդկանց մեջ ներդրումները։ Ու սա եկեղեցու գործն է։ Ասում է խոպանացած կամ ժայռոտ հիշեցի այդ մարգարեությունները։ Ասում է վեր կաց ու խոսա, ձայնդ մի խնայի, խոսա, սկսի մշակել։ Մեր երկիրը, մեր ազգը, մեր կողքը լիքը մշակելու գործ կա թանկագիններս, այն ինչ որ մենք անելու ենք։ Եթե կարելի է նվագեք։ Ու ես ուզում եմ գամ ավարտին հետևյալ մի քանի աստվածաշնչյան համարներով ու գրել եմ իմ մոտ։ Արթուն լինել նշանակում է ունենալ լավ լսողություն, հա? Լսողություն։ Պետք է թե չէ։ Արթունը լսում է թե չէ։
Տեսողությունը երկրորդ տեղն եմ գրել, ոչինչ, կներեք։ Երկրորդը տեսողություն։ Ճիշտ լսողություն չունենաս, սխալ տեսողություն կունենաս։ Ճիշտ տեղից լսողություն չունենաս, սխալ տեսողություն կունենաս։ Թողեք հերթականությունով գնանք, հա։ Արթունը ինքը եւ լավ լսում է, եւ լավ տեսնում է, որտեվ արթնացած է։ Թմրածը, քնածը ոչ են ապետ, ոչ են։ Տեսողությունից հետո էլ հասկացողություն կունենա, չէ՞։ Որը որից առաջ, որը որից հետո։ Ու լավը որ հնազանդություն էլ ունենա։ Ամեն։ Փառք Աստծուն։ Հիմա ուզում եմ այս խոսքերը հիմնավորեմ Աստծո խոսքով ու ավարտենք մեր ծառայությունը։ Գնանք մտորենք, իրականում գնանք մտորենք, ժամանակ առ ժամանակ խոսելու ենք մենք սրա մասին։ Մեզ թափ ենք տալու։ Մի մտածի, բա հիմա գիշերը չքնեմ, գիշերը քնի, բայց արթուն քնի։ Ականջդ բաց քնի, սիրտդ պատրաստ քնի։ Աստծուն տեսնելու, լսելու համար քնի։ Հա? Մատթեոս 24-րդ գլուխ, մի երկար հատված եմ ուզում կարդամ 42-ից։ Գրած է, ուստի արթուն եղեք, որ չգիտեք, որ ժամում Տերը կգա։ Սրա մասին արդեն խոսեցինք։ Հա, երկրորդ գալուստի մասին է ստեղ գրված, բայց կապ չունի, մենք ուրիշ բանի մասին ենք խոսում։ Բայց այս իմացեք, որ եթե տան Տերը իմանար, թե որ պահում կգա գողը, արթուն կգնար եւ չեր թողի, որ իր տունը ծակեն, մտնեն, հափշտակեն։ Կարևոր է արթուն լինելը, թե չէ։ Շատ, ոչ միայն Տիրոջը ընդունելու համար, այլ նաև գողերից, ավազակներից պաշտպանվելու համար։ Որ սատանան չկարողանա գալ ու մեզ հանկարծակի բերել, որ չկարողանա գա ու անակնկալ ու խառնաշփոթի մեջ գցել։ Իհարկե Տերը կհանի, ողորմություն կանի, հասկանում եմ, բայց Աստված ասում է ինչի է, եթե դու կարող ես արթուն լինել, եթե դու կարող ես զանազանել, եթե դու կարող ես հոգևոր լինել, ինչու ընկնել անիմաստ բաների մեջ, անմիտ բաների մեջ, ինչու սատանայից վնաս կրես, լավ չի արթուն եղի, հլը մի բան էլ դու իրան վնաս կտաս։ Սրա համար դուք էլ պատրաստ կացեք, որ այն ժամը, որ չեք կարծում, մարդի որդին կգա։ Եվ զինվորի, չէ, արթուն եղի, որպես զինվոր, քո տարածքները լավ հսկի, քեզ տրվածը լավ հսկի։ Ուրեմն ով է այն հավատարիմ եւ իմաստուն ծառան, որին Տերը նրան իր ծառաների վրա դրավ, որ նրանց կերակուր տա ժամանակ։ Հովիվ, էսի քո մասին է, այս մեզ մի տուր, մի փաթաթի մեզ վրզին։ Գիտես, այս եկեղեցու մասին է։ Տիրոջ ծառան եկեղեցին է։ Հա? Այս աշխարհն էլ է Աստծունը։ Մենք ժամանակին պետքա կերակուր տանք։ Եվ իրար եւ այս աշխարհին հավատարիմ ձևով ով այն հավատարիմ ծառան, իմաստուն եւ հավատարիմ, որին Տերը նրան իր ծառաների վրա դրեց, այս քաղաքի վրա դրեց, այս մարդկանց վրա դրեց, որ ժամանակին կերակուր տա, ասում է, երանի է այն ծառային, որ երբ որ նրա Տերը, երբ որ գա, նրան այնպես անելիս գտնե։ Գիտես, երբ որ Տերը գա, երբ որ վճարման ժամանակը գա, քննության ստուգման ժամանակը գա, այդ ժամանակ չի պետք անել թանկագիններ։ Երբ որ գա, արդեն վարձքով է գալիս նա գալիս է պարգևները տալու, նա գալիս է քննություն վերցնելու, նա գալիս է գնահատելու։ Ու գիտեք ինչի, որ ավելին տամ է։ Լավ, թե թողեք մի քիչ այսօր հանգիստ զբաղվեմ։ Վաղը մի քիչ չգիտեմ, ես ինչով զբաղվեմ, մյուս օրը ես ինչով։ Հա դե ասեց, հենց հիմա այսօր ասեց ու վաղը գալու է ստուգի։ Իսկ դու ինչ գիտես, երբ է գալու։ Ես մարդու տեսակ գիտեմ բնավորության, որ ինքը մի
տեղ, որ պատրաստվում է գնալու, փոքր ժամանակ մեզ հիշեցինք, չէ՞, այդ գիշերը չէինք քնում։ Գիշերը չէինք քնում, որ առավոտ տեղ պիտի գնանք։ Մարդ էլ կա քնած ամնում, հեչ պետք չի։ Ուշանալու սովորություն ունի։ Եվ եթե սկսիր ծառայակիցներին ծեծել, եւ արբեցողների հետ ուտել, խմել, այս աշխարհի մասին է, եւ ծառայի տերը մի օր գա, որ նա չէր սպասում, եւ մի ժամ, որ նա չգիտեր, եւ նրա միջից կկտրի եւ նրա բաժանը կեղծավորների հետ կդնի։ Եվ որտեղ որ կլինեն լաց եւ ատամների կրճտել, սա չի մեր բաժինը, թանկագիններ։ Մեր բաժինը էլ ավելի վրա դնելն է։ Համաձայն եք։ Թող մեր փառաբանության թիմը բարձրանա, ես էլի մի տեղ եմ ուզում կարդամ Մատթեոս 26-ից 37-րդ խոսքում գրված է։ Սա այն պատմությունն է, որ Տերը գնաց այն իր դժվար իրավիճակի մեջ աղոթք անելու։ Եվ Պետրոսին եւ Զեբեդիայի երկու որդկանց իր հետ առավ, սկսեց տրտմել եւ վշտանալ։ Այն ժամանակ նրանց ասեց. հոգիս մեռնելու չափ տրտմած է, այստեղ մնացեք, ինձ հետ արթուն կացեք։ Անկամ Տեր Հիսուսը պատժերշկի կարիք ուներ։ Ասում է իմ հետ եղեք, կողքս եղեք։ Եվ մի քիչ առաջ գնալով իր երեսի վրա ընկավ եւ աղոթք էր անում եւ ասում. Իմ հայր, եթե կարելի է, թող այս բաժակը ինձանից անցնի, սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու։ Եվ աշակերտների մոտ է գալիս եւ նրանց քնի մեջ է գտնում եւ ասում Պետրոսին. այսպես մեկ ժամ էլ չկարողացաք ինձ հետ արթուն կենալ։ Արթուն կացեք եւ աղոթք արեք, որ փորձության մեջ չմտնեք։ Հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Ու այստեղ տեսնում ենք, որ պայքար կա միշտ։ Պայքար կա։ Հասկանում եք, պայքար։ Որ հոգին հոժար է, բայց մարմինը տկար է։ Ու գիտես, լավ է, որ գրված չի, դե ում մոտ ոնց որ ստացվեց։ Ասում արթուն եղեք, աղոթք արեք, մի քնեք, մի թմրեք, մի ծուլացեք, աղոթքով հաղթեք, ուրիշներին օգնեք, ուրիշների համար աղոթք արեք, ուրիշների համար արթուն եղեք, նրանց էլ արթնացրեք։ Հիսուսը եկավ քնածներին արթնացրեց։ Ում վրա որ հույս էր դրել, պատկերացնում եք, ոչինչ կլինի, նման դեպքեր կստացվի, բայց միևնույնն է, եկեք մեզ թափ տանք ու արթնացնենք։ Գիտեք, այս կյանքը սենց տնեց անցնելու է։ Ինչ որ անենք հավիտենականի համար ենք անելու։ Շատ քնել սիրողը մեկը քունից չի կշտանա։ Շատ ուտել սիրողը ուտելիքներ ինչ չի կշտանա, շատ բաներ սիրող տեսնողը տեսնելուց չի կշտանա, բայց դրանք մեր ժամանակը կարող են խլել եկեղեցի, մենք Տիրոջ զինվորն ենք, մենք Տիրոջ սպորտսմենն ենք, մենք Տիրոջ դաշտերի մշակներն ենք, որ մեզ աշխատանքա տրված, շատերը թրի վրի են ճպուրի պես կլնեն, բայց մենք կգանք ժամանակը պտուղի ու կասենք պտուղը վայելեցինք։ Շատերը կասեն դե ինչ պետքա մրցելը հետո կփոշմանեն, բայց մենք փառքի պսակը Տիրոջից կստանանք։ Մի մտածի, հիմա իրանք նստած կյանքն են վայելում, կյանքը Տիրոջ մեջ է։ Փառք Հիսուսին։ Աստված էլ մեծ տարածքներ կտա մեզ մշակելու համար։ Ոչինչ, կասես դե էս ինչ է, մի փոքր բոստանը երկու հատ կանաչից անեմ։ Ամբողջ կյանքս մի հոգու համար եմ աշխատել, երկու հոգու համար վրա եմ աշխատել։ Հավատարիմ
բարձրացրա իրան դեպի Քրիստոսը։ Հետո կտենաս մի եկեղեցի քեզ կվստահի Աստված, երկու եկեղեցի կվստահի, ավելին կվստահի, իր գանձերից կվստահի, իր սրտից կվստահի, իր ունեցվածքից կվստահի։ Ամեն։ Իմ կոչն է այսօր մեզ եկեղեցուն, ամեն մեկիս, եկեք արթուն լինենք, եկեք հասկանանք, որ գիտես ժամանակը ծախու առնենք։ Ինչ ենք մենք այսօր անում, ուզում եմ ասենք, կամ ինչ է եկեղեցին անում։ Մենք խոսում ենք ավետարան, մենք աշակերտներ ենք պատրաստում, չէ՞։ Վարդապետությունն ենք պահում, ինչպես առաջի եկեղեցին, ասում ամեն օր տաճարում աղոթք էին անում, իրար հետ տներում հաց էին կիսում, ամեն օր խոսքի մեջ էին։ Պարզ է, չէ՞ որ Տերը կխոսար ու իրան կանեին արդեն։ Եվ Աստված փրկվածներին ավելացնում էր եկեղեցու մեջ։ Ամեն տեղ Աստծո փառքն էին պատմում։ Հասկանում ես, սա իրանց կյանքն էր, առօրյան էր։ Ու այս ամենը պետք է մեր կյանքը դառնա։ Մենք չպետք է դուրս գանք ստեղից գնանք աշխարհային բաներով զբաղվենք։ Աշխարհի մեջ աստվածային բաներով պետք է զբաղվենք։ Աշխարհի մեջ աստվածային չափանիշներով պետք է վարվենք, որ ասենք, որ իրական է Աստված։ Որ ասենք, քո Աստվածը կենդանի է։ Ու քիչ չէ, որ ասում են, այո, մենք ունենք այդ վկայությունները։ Բայց գիտես, սա 1, 2 կամ 10 հոգու գործ չի, սա ամբողջ եկեղեցու գործն է։ Բոլոր եկեղեցիների գործն է։ Ու այս ինչ որ որոշել ենք մենք ավելի շեշտադրում անել ու ավելի ուշադրություն դարձնել։ Ամեն։ Եկեք ոտքի կանգնենք։ Ու աղոթք կանենք։ Մեր ուրբաթօրվա աղոթքի ծառայությունը չպետք է տեղ լինի եկեղեցում։ Աղոթքի գալիս են սովորաբար արթուն մարդիկ, մեկ էլ պարապ մարդիկ։ Բայց եկեք մենք արթուն լինենք, հա, թող մեզ պարապությունը չբերի, մեզ արթնությունը բերի։ Հալելույա Տեր։ Մենք քեզ փառք ենք տալիս։ Քո մեծ վստահության համար, որպես եկեղեցի, որ վստահել ես մեզ, Տեր, քո երկնքի արքայությունը, քո գործերը եւ այն քո սրտի ուզածները, որ դու Տեր իմ Աստված ուզում ես անել այս քաղաքի մեջ, ուզում ես անել այս տարածաշրջանի մեջ ու մինչև երկրի ծայրերը։ Այո, մենք Տեր, մենք գոհություն ենք հայտնում, որ դու Տեր վստահել ես մեզ։ Միգուցե մենք մեր աչքերի մեջ շատ փոքր ենք, անպատրաստ, տկար ու ոչ պատասխանատու։ Բայց նայելով քո խոսքին եւ նայելով Տեր իմ Աստված քո գործերին մենք այսօր սիրտ ենք վերցնում ամրանալու, կանգնելու հավատքի մեջ եւ հավատալու, որ դու մեզ պատահական չես ընտրել, որ դու մեզ պատահական չես կանչել, կանչել ու փրկել ու օծել ես ու դրել ես, որ մենք քո ծառաները լինենք, քո զինվորները լինենք, քո Տեր իմ Աստված մրցասպարեզի մեջ վազողները լինենք մրցանակներ ստանալու համար, որ մենք քո մշակները լինենք, Տեր, քո ծառաները լինենք, Տեր իմ Աստված, պտղաբեր ու պտուղ տվողները լինենք, Հիսուսի անունով։ Մենք այսօր նորից խոնարհության ու նվիրման աղոթք ենք բերում քո առաջ, որ Տեր այն ինչ որ մեր կյանքերում դեռ կարգի ընկած չի, այն ինչ որ Տեր միգուցե հերթականությունը խառնվել է, միգուցե մեր տեսիլքն է փախել, մեր տեսողությունը ուրիշ տեղ է, մեր սիրտը ուրիշ բանի մեջ է, ուրիշ նպատակներով է վարվում, այսօր թող օտար կրակը հեռանա Հիսուսի անունով եկեղեցուց եւ Տիրոջ կրակը գա, Տիրոջ զորությունը գա։ Տեր իմ Աստված, դու ես մեր սրտերի մեջ վառողը եւ մեր
ուշքը դարձնողը ճիշտ բաների վրա։ Սուրբ Հոգի քեզ հրավիրում ու խնդրում ենք վառիր, ինչպես որ խոսքը տվել ես զարթոնքի արթնության, այդպես էլ խնդրում ենք այդ օծությունը, համապատասխան ուղղությունը, կրակը երկնքից Տեր իմ Աստված, քնածներին թափ տուր, դմրածներին վրա թարմություն փչիր, Տեր իմ Աստված, մոլորվածներին դարձրա դեպի ճշմարտությանը իմ արքա եւ մեր մարած սրտերը Տեր բորբոքիր քեզ ճանաչելու համար, քեզ նվիրվելու համար, քեզ ավելի մոտենալու համար։ Սիրելի Հիսուս, մենք այսօր հրճակում ենք քո այրությունը եկեղեցուդ վրա, որպես պաշտպանություն, որպես ազատություն, մեղքի գայթակղություններից փրկելու համար, մեր մտքերը Տեր եւ մեր սրտերը դեպի ճշմարտությանը եւ դեպի Տեր իմ Աստված կատարյալը դարձնելու համար Հիսուսի այրունով ծածկում ենք եկեղեցին եւ խոսում ենք արթնություն, զարթոնքի հոգի, Հիսուս Քրիստոսի անունով սրտերի մեջ փափակ, ջերմություն, աղոթքի հոգին թող գա Տեր եւ ամեն մեկի սրտին ախորժելի լինի քո խոսքը Տեր իմ Աստված, որ մենք քեզ սկսենք ճանաչել, քեզանով ապրել եւ քեզ ծառայել։ Մենք այսօր օրհնում ենք եկեղեցին, օրհնում ենք մեկս մյուսից, օրհնում ենք մեր քաղաքը Տեր, մեր սահմանները, Հիսուսի անունով մեր երկիրը, այն դաշտը, որի մեջ որ մենք դրված ենք Տեր եւ խոսում ենք արթնություն, փրկվածների շատություն, Հիսուսի անունով ճշմարիտ Աստված պաշտություն, կյանք եւ հարություն Տեր իմ Աստված, Հիսուսի անունով բոլոր մեռած հոգիներին, բոլոր թմրած հոգիներին մենք խոսում ենք կյանք եւ հարություն, արթնություն Հիսուսի անունով Տեր, հավատալով Տեր, որ դու կանչել ես քո եկեղեցին, որ դու խոսացել ես այս տարածաշրջանի մեջ, դու ունես փրկվածների առատություն եւ քո պարգևների առատությունն ենք խոսում, քո պարգևների Տեր, զանազան պարգևների ու կոչումների ակտիվություն ենք խոսում եկեղեցու մեջ եւ եկեղեցու ձեռով մեծ հաղթանակներ Հիսուսի անունով շնորհակալ ենք քեզ Տեր, օրհնություն, փառք ու գովաբանություն լինի քեզ, հալելույա, ամեն։